Սուրբ Փոքու դերը մեր կյանքում։ Ամեն օր մենք ցես այդ միասին ողջում ենք, թե ինչպեսի աշխատանք է կատարում Սուրբ Փոքին մեզանից յուրաքանչյուրի կյանքում, եւ երեկ մենք նայեցինք մեր չորրորդ թեմայի շրջանակներում, որ Սուրբ Փոքին մեզ տալիս էր ի՞նչ։ Սրբագործում։ Այսինքն վերածնունդ։ Վերածնունդից հետո Սուրբ Փոքին շարունակում է իր աշխատանքը մեր կյանքում սրփագործում է մեզ տանում է դեպի սրփագործման դրթում է մեզ կատարելու համագործակցելու սուրփոքի հետ եւ կատարելու այդ աշխատանքը միասին եւ սրփագործումից հետո ո՞րն էր գալիս արդեն վերստին ծնունդ սրփագործում եւ սուրփոքու մկրտություն վերստին ծնունդ սրբագործում եւ սուրբոհքի մկրտություն այսինքն սրանք առանձին գործողություններ են որը սուրբոհին կատարում է մեր կյանքում տալիս է վերստին ծնունդ սուրբոհին սրբագործումից հետո արդեն սուրբոհքով մկրտություն այսօր մեր 5-րդ թեման է 5-րդ Հանդիպումը, որի շրջանակներում մենք ձեզ այդ միասին նայում ենք Սուրբ ոգու մկրտության մասին։ Եվ մինչև մեր թեմային անդրադառնալը, եկեք խնդրենք Աստծուն աղոթքով, որպեսզի Աստված այդ ցանկությունը, որը մենք ունում ենք մկրտվել Սուրբ ոգով, Աստված մեր կյանքում իրականություն դարձնի իր հոգու միջոցով։ Հայր մեր Աստված, Մեր սիրելի Տեր, մենք շնորհակալ ենք, որ ունենք հնարավորություն լսելու քո խոսքը եւ մեծ ցանկություն ունենք, որ այս խոսքը մեր կյանքում վերածվի գործողության եւ դառնա իրականություն։ Դու դուռմես իմաստություն, որը ծի մենք համագործակցենք քո Սուրբ ոգու հետ եւ անցնենք այս հոգեվոր ճանապարհը։ Վերստին ծնունդ, serverResponse Եվ Սուրբ Հոգու մկրտություն՝ դու ղեկավարիր իմ կյանքը եւ օկներ, որբիսի մենք քայլենք այն ճանապարով, որով դու մեզ առաջնորդում ես։ Խնդրում եմ հետագա ժամերը՝ յեղիր իմ կողքին, բացիր իմ միտքը, սիրտը ընդունելու, լսելու քո խոսքը Հիսուսի անունով։ Ամեն։ Միջև թեմային անդրադառնալը։ Այսպես մի հարց։ Մըկրտված եք արդյոք դուք Սուրբ Հոկով։ Ուղանգ մի անգամից ոչ, ոմանք մտածում են դեր։ Ինչ? Այո։ Հովիկ, 나하시 Սուրբ Հոկո մղելուց ցած գնացքն է։ Այսօր կպարզենք, ի՞նչ է դա իրենից ներկայացնում Սուրբ Հոկո։ Մագարտությունը, մեր հենց թեման այսօր պետք է լինի դրա մասին, բայց այն հիմնական գաղափարը, որը մենք գիտենք, որպես քրիստոնյա այսքան տարի եկեղեցի գալով մենք արդեն որոշակի պաշար ունենք դրա մասին, որոշակի գիտելիք ունենք դրա մասին եւ խոսքը հենց դրան է վերաբերվում, ասեմ մեր ունեցած տեղեկությունների։ Մենք արդյոք Սուրբ ոքով մկրտված ենք, թե ոչ։ Ենա, շատ բարի։ Արդեն կողնորոշվեցինք, որ այո։ Հիմա եկեք միասին անդրադառնանք մեր այսօրվա թեմային եւ PARSE-ենք իրականում։ Ես վերջում նորից այս հարցը կտամ, երբ որ թեման մենք ավարտելու կլինենք, որովհետեւ մենք եւս մեկ անգամ կամ վերահաստատենք, գուցե վերանայենք մեր պատասխանները։ Եվ այսպես, Սուրբ հոգու մկրտություն։ Հոգոս 10-րդ գլխի մեջ 17-րդ համարում կարդում ենք հետևյալ խոսքերը։ Հոգոս 10-րդ գլուխ 17-րդ համար։ Եվ այն 70-ը ուրախությունով յետ դարան եւ ասեցին. Տեր։ Դևերն էլ հնազանդում են մեզ քո անունով։ Եթե մենք պատասխանենք հետեւյալ հարցին. Ինչ է կարծում այս աշակերտները, ովքեր որ վերադառնում են Հիսուսի մոտ ուրախությամբ, ողքեվորված, մի քիչ էլ եւ ասում են, որ դևերն էլ հնազանդում են մեզ քո անունով։ Եթե մենք նկարագրենք այս մարդկանց հոգեվոր վիճակը, ինչpisին կնկարագրենք մենք աշակերտների հոգեվոր վիճակը։ Սա լավ հոգևոր վիճակ է, թե ո՞չ։ Համարցակ։ Այո։ Այսինքն կարելի ասել, որ լավ հոգևոր մակարդակի վրա ընդգնվում այս մարտիկը։ Եկեք 18-ից 20 համարներն էլ կարդանք եւ նրանց ասեց. տեսնում էի սատանային, որ կայծակի պես երկնքից վայր է ընկնում։ Հայ իշխանությունը տվի ձես կողխելոցերի եւ կարիչների վրա եւ աշնամու բոլոր զորության վրա եւ ձես ոչինչ չի վնասի սակայն նրա համար մի ուրախանակ որ ոքիները ձես հնազանդում են բայց առավել ուրախացեք որ ձեր անունները գրված են երկնքում երբ է մարդու անունը գրվում երկնքում ասենքան երբ է արդեն նա ստանում հավիտենական կյանք Մեր անցած թեմաների մեջ դա ոռն էր։ Հիշում եք մենք սկզբից միասին իրար հետ գնացել ենք, որ Սուրբ ոգին նախ հանդիմանում է մեղքի համար։ Լսում ենք՝ նրա զայնը խոսում է մեզ հետ, վերածնում է մեզ տալիս է վերածնունդ, սրփա գործում է, եւ այսօրվա թեման Սուրբ ոգով մկրտություն։ Լավ, որpիսի ձեզ օկնության կամ պատասխանելու համար այս հարցին։ Մեր արդեն նայած համարներից, եթե հիշում եք Հովանես 3-րդ գլխում ենք նայածին դրա մասին, երբ որ Հիսուսը զրուցում էր Ղիկոդեմոսի հետ։ Հովանես 3-րդ գլուխ, 3-րդ համար Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ, քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չէ Աստծո արքայությունը տեսնել կամ մտնել։ Երբ է Մարթու անունը գրվում կյանքի գրքի մեջ։ Եթե որ մարդը վերածնվում է եւ 5-րդ համարը Հիսուսը պատասխանում է ճշմարիտ ճշմարիտ ասում եմ քեզ եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի նա կարող չէ Աստծո արքայությունը մտնել Ա, Այսինքն մենք ինչ ենք այստեղ տեսնում որ վերստին ծնունդից հետո վերածնունդից հետո մարդկանց աշակերտների անունները գրվում են երկնքում եւ Ղուկաս 10-րդ գլխի մեջ Դրա մասին մենք կարդում ենք, որ երբ որ նրանք ուրախացած, ողջերովված գալիս են Հիսուսի մոտ, ասելու որ դևերն էլ մեզ ենթարկվում են։ Հիսուս ասում է, ուրախացեք նրա համար, որ ձեր անունները արդեն գրված են։ Այս մարտիկ, որ փ <li> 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 վերստին ծնունդ։ Ես էլ եմ համաձայն դրա հետ։ Իսկ այն, վերստին ծնունդ են ապրում աշակերտները, վերածնվում են, նոր դրանից հետո արդեն երբ որ շարունակվում է նրանց կյանքը, մենք կարթում ենք երբ են Սուրբոգին ստանում նրանք միայն։ Ավելի կոնկրետ Պենտեկոստեի օրը դրա մասին մենք կարթում ենք գործ կարակելոց առաջին գլուխ։ 4-ի եւ 5-ի համարների մեջ։ Եվ նրանց միասին ժողոված ժամանակ պատվերը տալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ спаսել հորավետիկին, որ ասեց ինքանից, լսեցիք, Հիսուսը խորհուրդ է տալիս աշակերտներին, որբիսի չհեռանան Երուսաղեմից, այլ ինչին спаսեն։ Հորավետիկին։ Որն է դա։ Սուրբ Հոգու մակաշտության եւ 5-րդ համարը որտեղ Հովանեսը իրավիճրով մկրտվեց բայց դուք ինչ կանեք ուր են ձեր աստվածաշնչերը Սուրբ ոգով կմկրտվեք ոչ թե շատ օրեր սրանից հետո այսինքն երբ որ մենք նայում ենք Ղուկաս 10-րդ գլուխը մենք գալիս ենք այն համոզմանը որ այստեղ աշակերտները Սուրբ ոգու մկրտություն ճունեին որովհետև Հիսուսը գործ կատարելուց առաջին գլխում պատվեր է տալիս, որ մնացեք Երուսաղեմի մեջ եւ սпасեք հորավետիկին, որը 5-րդ համարի մեջ ասում է, որ Հովանեսը ջրով մկրտվեց, բայց դուք Սուրբ Հոգով պետք է մկրտվեք։ Այսինքն Հիսուսը նախորոք տեղեկացնում է, որ դուք պետք է անցնեք այդ ճանապարհով, դուք պետք է մկրտվեք Սուրբ Հոգով։ Երբ որ նայում ենք մենք աշակերտների կյանքը, տեսնում ենք Ռոկաստ 10-րդ գլխի մեջ, որ նրանք ունենին արդեն վերածնունդ։ Եվ պատկերացրեք, վերստին ծնունդից հետո մենք արդեն համարվում ենք երկնային արխայության խաղացիներ։ Մենք արդեն կարող ենք ասել, որ մեր տեղը արդեն այնտեղ ամրագրված է։ Իհարկե, եթե եթե մենք շարունակում ենք, բնականում մենք կարող ենք ճանապարից յետ դառնալ, ուրիշ ճանապար ընտրել։ Եվ այլն, եւ այլն։ այլ Եթե մենք վերստին ծնված լինելով շարունակում ենք գնալ առաջ, ապա Աստվածաշունչ ասում է, որ դա բավական է փրկության համար։ Հիսուսը Նիկոդեմոսին ասում է, որ վերստին, եթե չծնվես, չես կարող աստու արքայություն մտնել։ Այսինքն, երկնային արքայություն մտնելու համար մեզ անհրաժեշտ է վերստին ծնունդ։ Մենք տեսնում ենք այստեղ աշակերտների վերստին ծնունդը, որտեղ նրանք կատարում էին հրաշքներ, տեսնում ենք նրանց հետագա կյանքը, սուրբ ոհու որ աշխատանքն է կատարվում այտեղ։ Սրբագործում։ Ինչև ստանալնել, երբ որ աշակերտները գտնվում էին վերնատանը, սուրբ ոհին նրանց այդ աշխատում էր։ Սուրբ ոհին նրանց դրթում էր ապաշխարություն, խոստովանություն, թողության եւ այլն եւ այլ այ սրփագործման աշխատանքը կատարում է Սուրբ ոքի նրանց կյանքում եւ միայն դրանից հետո նոր արդեն աշակերտները ստացան Սուրբ ոքով մկրտություն այսինքն վերստին ծնունդ սրփագործում եւ Սուրբ ոքով մկրտություն սրանք երեքն էլ Սուրբ ոքու ներգործության կամ Սուրբ ոքու գործողության տարբեր քայլ առ քայլ այդ աշխատանքը կատարում է մեր կյանքում։ Սա առաքելալների կյանքում, որը մենք տեսանք վերածնունծ սրբագործում, հետո նոր միայն սուրբ հոգով մկրտություն։ Հիմա եկեք նայենք ոչ քրիստոնյաների կյանքում։ Նորից էլի աստվածաշնչի մեջ, ի՞նչ օրինակներ կան գրված։ Վերստինծնունծը եւ սուրբ հոգու մկրտությունը, դրանք միա ժամանակ են եղել թե դրանք տարբեր սուրբոգու գործողություններ օրինակ գործ կատակելոց 8-րդ գլխում 5-ից 9-ը համարներ 8-րդ գլուխ 5-ից 9-ը համարներ գործ կատակելոց եւ ფილიպոսը իջավ սամարիայի մի քաղաք եւ Քրիստոսին քարոզում էր նրանց Ժողովուրդներն էլ միաբան ահկանդջ էին դնում Ֆիլիպոսի խոսածներին, լսելով եւ տեսնելով այն նշանները, որ անում էր, որովհետեւ պիղծ ոքիներ ունեցողների շատերից մեծածայն աղաղակով դուրս էին գալիս եւ շատ անթամալույծներ եւ կաղեր բժշկվում էին։ Եվ մեծ ուրախություն եղավ այն քաղաքում, եւ միմիարտ անունը Սիմոն առաջուց այն քաղաքում մողություներ անում Եվ սամարացիների ազգին ապշեցնում էր, ասելով, թե ինքը մի մեծ բան է։ Եվ 12 համարն էլ կարդանք։ Բայց երբ որ հավատացին Փիլիպոսին, որ ավետարանում էր Աստուարքայության եւ Հիսուս Քրիստոսի անունի բաները, ամենքն էլ մկրտվում էին, թե մার্থիկ եւ թե կանայք։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ վերստին ծնունդը տեղի ունենում այս մարդ կանց կյանքում մենք տեսնում ենք որ ֆիլիպոսը երբ որ սկսում է քարոզել այս մարդիկ լսում են ֆիլիպոսի քարոզը նրա խոսքը ավետարանի բարի լուրը եւ դրանից հետո նրանք մկրտվում են առաջի կորնթացիսում 12-ի 3-ում առաջի կորնթացիս 12-ի 3-րդ համար Նրան համար հայտնում եմ ձեզ, որ ոչ ով չկա Աստծո հոգով խոսող, որ Հիսուսին նզովյալ ասե, եւ ոչ ով չի կարող Հիսուսին տեր ասել, եթե ոչ հոգով սրփով։ Ոչ մեկ չի կարող Հիսուսին տեր անվանել, եթե սուրբոքին նրա մեջ չի կատարում այդ գործողությունը, եթե սուրբոքին նրա կյանքում չի գործում։ Այսինքն, և, սա մենք ողարզեցինք, որ տեր եւ փրկիչ հիսուսին չենք կարող անվանել առանց սուրբոգործունեության եկեք հիմա նայենք նորից 8-րդ գլխի 14-ից 17 համարները 14-ից 17 գործքակատակելոց Երբ որ Երուսաղեմ լինող առաքյալները լսեցին, թե Սամարիան աստոխոսքը ընդունեց Պետրոսին եւ Հովանեսին ուղարկեցին նրանց մոտ, որոնք իջան եւ աղօթքարին նրանց վրա, որ Սուրբ ոգին առնեն։ Որովհետեւ դեռ նրանցից ոչ մեկի վրա չեր իջել միայն Տեր Հիսուսի անունով մկրտված էին։ Այն ժամանակ ձգկերը դրին նրանց վրա եւ նրանք ընդունում էին Սուրբ ոգին։ Սա օրինակ քրիստոնյաների կյանքում։ Այսինքն Ա ինչ որបាន նրանց կյանքում դերևս կարելի ասել մի քիչ թերյեր։ Լսեցին քարոշցության խոսքը Ֆիլիպոսի, ընթունեցին դարձի եկան, վերածնվեցին, շառունակեցին այդ աշխատանքը նրանց կյանքում եւ երբ որ ասում ե ավակյալները իմացան նրանց մասին ուղարկեցին Պետրոսին եւ Հովանեսին, որտիսի նրանց միջոցով այս մարտիկը ստանան Սուրբ ոգին։ Այսինքն Նկատում եք, հերթականությունը չի խախտվում Աստվածաշնչի մեջ։ Վերestին ծնունդ, տեղի ունենում Սուրբ Օհքո աշխատանքը, սրբապարգործումը, եւ դրանից հետո նոր առաքյալները դնում են ձեռք նրանց վրա 17-րդ համարում այն ժամանակ ձեռքերը դրին նրանց վրա եւ նրանք ընդունում էին Սուրբ Օհքին։ եւ դրանից հետո նոր այս մարդիկ ընդունում են Սուրբ Օհքին։ Այստեղ մենք նայեցինք Օրինակ ց, սամարացիների կյանքում ովքեր կարելի է ասել կիսա հрья, կիսա հեթանոս անznավորություններ էին։ Բայց նրանց կյանքում է տեղի ունենում այս գործընթացը։ Սուրբոքին, հիշու՞մ եք մեր թեմաներից մեկի ժամանակ մենք նայեցինք, որ Սուրբոքին գործում է յուրakanչուր վայրում։ Ամեն տեղ, ոչ միայն Իսրայելում, ոչ միայն Հայաստանում, այլ նաև յուրախանչուր մարթու կյանքում անկախ նրանից այդ մարթը ինչ կրոնի է հավատում, անկախ նրանից որ պետության մեջ է գտնվում, սերից անկախ եւ տարիքից Սուրբոքին գործում է յուրախանչուրի հետ։ Եվ գործ կառակելոց 1-ի 8-ում մենք արդեն գիտենք ինչ է գրված, բայց դուք զոլություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կա, ին վկաները կլինենեք, որտեղ հիշում եք Երուսաղեմ, Հրեաստան, Սամարիա, այո, եւ ոչ մինչեւ երկրից այլերը։ Այսինքն նշում է Հիսուսը, որ Սամարիայում է տեղի կունենա այդ գործընթացը, եւ մենք տեսնում ենք որ իրականում 8-րդ գլխում այո այդպես էլ կա, սամարացիները ընդունում են Հիսուսի ավետարանի լույսը, սրբապարգձման ծառայությունը, գործընթացը կատարում է Սուրբ Հոգի նրանք կamong եւ աշակերտների միջոցով նրանք Սուրբ Հոգով մակաստուցեն ստանում։ Հաջորդը։ Եվ եթե մի օրինակ եկեք նայենք Նորից Կորսկարակելոց գրքում, այսօր մենք շատ շատ կնայենք Կորսկարակելոց գիրքը։ 19-րդ գլուխ, առաջին 6 համարներ։ Կորսկարակելոց 19-րդ գլուխ, առաջին 6 համարներ։ Եղեւա որ ապոգոսը Կորինթոսում եղած ժամանակ Պողոսը, որի վրա որ վերի կողմերում մաներ եկել, եկավ Եփեսոս եւ մի քանի աշակերտներ գտնելով ասաց նրանց արդյոք Սուրբոքին ընդունեցիք երբ որ հավատացիք նրանք ասեցին նրան մենք չենք էլ լսել թե Սուրբ հոգի կա եւ այս ասաց նրանց ապա ինչով մկրտվեցիք նրանք էլ ասեցին Հովանեսի մկրտությունով եւ Պողոսը ասեց Հովանեսը ժողովրդին ապաշխարության մկրտությունով էր մկրտում եւ ասում թե նա որ նրա յետևից պիտի գա, նրան հավատան, այսինքն է Հիսուս Քրիստոսին։ Եվ երբ որ լսեցին, Տեր Հիսուսի անունով մկրտվեցին։ Երբ երբ որ Պողոսը ձեռքեր ավ նրանց վրա, Սուրբ Հոգին եկավ նրանց վրա եւ նրանք լեզուներ էին խոսում եւ մարգարեանում։ Նորից մենք տեսնում ենք վերestին ծնունդ եւ նոր դրանից հետո արդեն նոր Սուրբոգով մըկրտություն Առաջին հարամում մենք կարդում ենք այստեղ, տեսեք։ Եվ եղա, որ Ապոստոսը Կորինթոսում եղած ժամանակ Պողոսը, որի վերի կողմերում մաներ եկել, եկավ Եփեսոյ եւ մի քանի աշակերտներ գտավ։ Նոր կտակառանում ում էինք մենք անվանում աշակերտներ։ Այսինքն այս բառը, երբ որ կա, գրված է, որ Ահա մի քանի աշակերտներ գտավովք էին այս մարտիկ։ Սրանց հոգեվոր վիճակն եմ ես ուզում ենք հասկանանք։ Աշակերտներ։ Այսինքն հիսուսի հետևորդներ էին այս մարտիկ։ Հստակ մենք կարող ենք ասել, որ այս մարտիկ հոգեվոր ស្գզբունքներին ծանոթ տեղյակ մարտիկ էին եւ Այստեղ խոսքը գնում է այդ մարտկանց մասին։ Այս մարտի Հովանեսի մկրտությունով էին մկրտված եւ Հովանեսի մկրտությունը տանում էր մարտկանց վերածնունդի։ Բայց եթե մենք ցանկություն ունենք բարձրանալ վերև, աճելու, մեզ անհրաժեշտ է Սուրբոքի մկրտություն։ Մեզ անհրաժեշտ է մկրտվել Սուրբոքով։ Իհարկե Հովանեսի մկրտության մեջ կար հավatք Հովանեսի մկրտության մեջ կար նաև Սուրբ ոքի ջրով մկրտությունը իհարկե մարդիկ որտեւ գալիս էին մկրտվում այսինքն Սուրբ ոքին նրանց այդ մարդկանց դրթում էր որ պիսի այս մարդիկ որոշում կայացնեն կան եւ մկրտվեն եւ Հովանեսը կոչերանում նրանց ապաշխարության պատուղներ անելու յետ դառնալու իրենց մեղքերից իրենց անորոշություններից եւ նոր դրանից հետո միայն մկրտվել։ Այս մարտկանց 19-րդ գլխի երբ որ մենք կարդում ենք, հնչում է հս, հստակ հարց. մկրտված եք արդյոք Սուրբ ոխով, թե ոչ։ 19-րդ գլխում այդ հարցը հնչում է Այսպեսով վերացնունդը եւ Սուրբոքու մկրտությունը դրանք Սուրբոքու տարբեր ներգործություններ են Սուրբոքու տարբեր գործողություններ են եւ Սուրբոքին սկզբում տանում եմ ես ապաշխարության հանդիմանում եմ եղքի համար մեր առաջին թեման եթե հիշում եք հենց դրա մասին էր տանում է ապաշխարության Հանդիմանում է մեզ մեղքի համար, որբիսի մենք յետ դատնանք, մեզ տանում է վերածննդի սրբագրացման եւ սուր փոխու մկրտություն։ Եթե որ մենք համեմատում ենք ջրի մկրտությունը եւ սուր փոխու մկրտությունը, գիտենք որ մկրտությունը այն է, երբ որ մարդը ամբողջությամբ սուզվում է ջրի հաթակը եւ այնտեղից կարծես թե նոր մաքուր անծնավորությունը դուրս գալիս։ Նույնը մենք տեսնում ենք Սուրբ Փոքու գործողության մեջ, որը ցանկություն ունի լիարժեք կերពով։ Լիարժեք կերពով, ինչպես ջրի մեջից մենք դուրս են գալիս նոր անծնավորություն, մաքրված նվան կերպով Սուրբ Փոքին է ցանկանում լիարժեք կերպով իր ծորությունը բացահայտելու մեր կյանքում։ Այսինքն ոչ միայն վերածնված լինելու, այլ նաև շարունակենք մեր կյանքը սրփա գործվելու եւ սուրբ հոգու մկրտություն ստանալու համար։ Գործ քառակിലോց 5-րդ գլուխ 32-րդ համարի մեջ մենք կարդում ենք այն մարտկանց մասին, ովքեր թեկնածուներ են համարվում ընդունելու սուրբ հոգու մկրտությունը։ 532։ Եվ մենք նա վկաներն ենք այս բաների համար եւ սուրբ հոգին էլ որ Աստված իրեն հնազանդողներին տվեց։ Ովքեր են տেকնացունները Սուրբոգո մկրտության։ Այն մարդիկ, ովքեր հնազանդվում են Աստծուն, այն մարդիկ, ովքեր հնազանդվում են, նրանք համարվում են տেকնացուններ, որ նրանք ընդունեն Սուրբոգո մկրտությունը։ Եվ Սուրբոգին չի տրվում այն մարդկանց, ովքեր դեռևս վերստին ծնունդ չունեն։ Եվ ես մեկ անգամ։ Սուրբ Հոգին չի տրվում այն մարդկանց, ովքեր դեռևս վերածնված չեն։ Այսինքն, սրանք ցործ ընդհացներ են, որոնք իրար յետևից հերթով գնում են։ Վերստին ծնունդ մենք նայեցինք աշակերտների կյանքով, որ նրանք վերստին ծնված էին, բայց դեռևս Սուրբ Հոգու մկրտություն չունեն, եւ Պենտեկոստեի օրը միայն ստացան Սուրբ Հոգու մկրտությունը։ Գորս կատակելոց գրքի մեջ եւս մի օրինակի ենք մենք ականատես լինում 10-րդ գլխում 44-ից 48 համարներ։ Գորս կատակելոց 10-րդ գլուխ 44-ից 48 համարներ։ Եվ Պետրոսը դեռ այս բաները խոսելիս Սուրբ ոգին իջավ այն խոսք հلسողների բոլորի վրա եւ զարմացան Պետրոսի հետ եկող հավատացյալները, որ թልփատությունից էին, որ հեթանոսների մեջ էլ Սուրբ ոգու պարգեւը ཐապվում է։ Այսինքան հեթանոսներն էլ Սուրբ Հոգու մկրտությունը ընդունում էին։ եի, Ստանում էին այդ հոգին։ Որովհետև լսում էին, որ նրանք լեզուներով խոսում եւ աստուն փառավորում էին։ Սուրբ Հոգու այդ մկրտությունը նրանց կյանքում բացահայտում էր իհայտեր գալիս լեզուների པարքևով։ Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց. «Մի թե մեկը կարող է ջուր արկելել, որ սրանք չմկրտվեն, որ Սուրբ ոգին ընդունեցին ինչպես եւ մենք»։ Եվ նրանց հրամայեց, որ Տիրոջ անունով մկրտվեն, այն ժամանակ աղաչեցին նրան, որ մի քանի օր մնա։ Ինչ ենք մենք այստեղ ականատես լինում։ Ովքեր են այս մարդիկ։ Հریانեր, մենք տեսանք ամենասկզբում, ովքեր որ ընդունեցին Սուրբ ոգին, հریانեր, ելինչ էլ էլում տեսանք սամարացիներին մենք տեսանք եւ այստեղ տեսնում ենք նաե հեթանոսներին ասինքն հրիաներ, սամարացիներ եւ հեթանոսներ հրիաները որպես աստծո ընտրյալ ժողովուրդ ովքեր ստանում են Սուրբ Հոգին սամարացիները կիսա իսրայելացի, կիսա հեթանոս այսպես եւ 10-րդ գլխում էլ արդեն հեթանոսներն են ընդունում Սուրբ Հոգին Պարկեւը հիմա տեսնենք կորնելիոսը Եվ իր տունը, որ այստեղ իր ընտանիքի անդամներով, ովքեր որ ստանում են Սուրբ Հոգին, այս մարդիկ վերածնված էին թե չէ, որովհետեւ մենք նայեցինք, որ առանց վերածնունդի Սուրբ Հոգու մկրտություն տեղի չի ունենում։ Հիմա մենք պետք է )); կորնելիոսը իր ընտանիքի այդ միասին, ուներ վերստին ծնունդ թե չուներ։ Արաջին հামারից եկեք կարդանք 10-րդ գլուխ առաջին համարից տեսնելու համար ի՞նչ է ասում Աստվածաշունչը Կորնելիոսի մասին։ Ինչ որակներ է տալիս Աստվածաշունչը մեզ։ Գեսարիայում մի մարդ կար անունը Կորնելիոս։ 100ապետ իտալացի կոչված գնդից։ Բարեպաշտ Աստվածավախ իր բոլոր տնով։ Շատ ողորմություններեր անում ժողովրդին ամեն ժամանակ աղոթքանում դեպի Աստված։ Եթե մենք կարծածած չլինեինք, որ Սուրբոգու պարկեվը նրանք ստանում են, ինչպես կբնութագրեիք այս մարդուն։ Ինչպե՞ս է Մարդ Կորնելիոսը։ Ըստ Ղուկասի նկարագրած տեքստի Վերատնված մարտը, ես եկի ի՞նչ ասում, բարեպաշտ։ Ահա։ Ում մասին կարելի է այս խոսքերը ասել։ Ում, ում կարելի է այս ворակներով դիմել։ Բարեպաշտ, աստվածավախ իր ամբողջ տնով ոչ թե մենակ ինքը, ամբողջ տնով այն նրանք այդտիսին, որտեղ մենք տեսնում ենք, որ ամբողջ տնով նրանք ստացան սուրբոհու մկրտությունը եւ այստեղ շատ կարեւոր Ա բացահայտում ենք մենք անոն որ ամբողջ տնով էին նրանք աստվածապաշտ, աստվածապաշտ եւ բարեպաշտ։ Ա շատ ողորմություններ է անում ժողովրդին ամեն ժամանակ աղոթքանում դեպի Աստված։ Այս մարտը նաեւ աղոթքի մարտ էր։ Կարելի ասել, որ այս մարտը նաեւ բարեգործ էր։ Բարեպաշտ, աստվածավախ, աղոթքի մարտ, նաեւ վորություններ անող աղքատներին հարեհաս լինող։ Էլ ինչա պետք մարթուն, որբիսի մարթը ունենա այդ վերածնունդը։ Հենց այս ворակները խոսում են դրա մասին։ Հենց այս ворակները մեզ հուշում են արդեն, որ այս մարթը ուներ վերստին ծնունդ։ Եվ երրորդ համարն էլ եկեք կարդանք նա օրվա իբրև 9-րդ ժամին տեսিলքի մեջ հայտնի տեսավ Աստուհրեշտակ, որ մտնելով նրա մոտ ասում էր նրան. Կոդելիոս։ Ձեզանից ո՞մե աղօթքի ժամանակ հրեշտակ երևացել։ Մենակոդելիոսին։ I think in երրորդ համաը մեզ Եվ ես մի փաստ է ցույց տալիս, որ այս մարդ այնպիսի հոգևոր անznավորություններ, որ աղոտքերանում եւ նրան աստված տեսիլքեր ցույց տալիս, հրեշտակեր ցույց տալիս եւ նրան տեսիլքի միջոցով ինչ որ բաներ աստված փորձում սովորեցնել։ Ոչ մի մարդ ով դերiyevս վերստին ծնված, չէ՞, նա չի ստանա Սուրբ ոգին։ Նոր կտակարանի մեջ մենք այդպիսի օրինակ չենք գտնում։ Սրանք սուր փոքու տարբեր գործողություններ են, որը հերթականությամբ պետք է տեղի ունենա մեզանից յուրաքանչյուրի կյանքում։ Հաջորդ հարցը։ Սուր փոքու մկրտությունը։ Դա միանգամյա գործողություն է, թե այն կրկնվում է մեր կյանքում։ Ուշադրություն սուր փոքու մկրտությունը։ Դամյանքamia գործողություն է որ աշակերտները Պենտեկոստեի օրը օրինակ ստացան զորությունը ունեցան եւ վեր թե կարիք կար նորից վերահաստատելու նորից ստանալու այդ զորությունը կարիք կար այո նորից ստանալու մենք գործ քառակելոցի մեջ տեսնում ենք առաջին 4 համարների մեջ Կործկար ակելոց երկրորդ գլուխ առաջին 4-ամարներ Երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ամենքը միաբան մեկ տեղ էին եւ հանկարծակի երկնքից մի հնչյուն ելավ սաստիկ փչող ոխամուպես եւ լցրեց բոլոր տունը ուր որ նստած էին։ Այս հատվածը խոսում է նրանց սրբագործման մասին։ Նրանք ամենքը մի տեղ էին միաբան հավաքված եւ թույլ էին տալիս որ պիսի Սուրբ ոգին նրանց հետ աշխատանք կատարեր։ Սուրբոքին նրանց հետ գործեր։ Եվ Երևեցյան նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակից եւ նստեց նրանց ամեն մեկի վրա։ Եվ ամենը Սուրբոքով լծվեցին եւ սկսեցին ուրիշ լեզուներով ու խոսել, ինչպես որ հոգին նրանց խոսելեր տալիս։ Մենք տեսնում ենք այստեղ նրանք ստանում են Սուրբոքու ապարկեւը, որը նրանց մոտ այս պահին դրսևորվում է լեզուների պարքով, որովհետև շարունակությունը, երբ որ մենք կարդում ենք, շարունակության մեջ 2-րդ համարից, եւ ամենքը հիանում եվ եվ են եւ զարմանում եւ իրար ասում են, «ինչե՞ որ հա սրանք, ամենքը որ խոսում են Գալիլեացիեն, ինչպե՞ս մենք ամեն մեկս մեզ լեզվով լսում ենք, որ նրանում ծնված ենք»։ Պարթևներ, Մարկ Եգամացիկ բնակողներ միջագետքից Հրաստանից Կապադոկիայի, Պոնտոսի եւ Ասիայի մեջ, Փրիվգիայի եւ Պամֆիլիայի մեջ, Եգիպտոսում, Լիբիացիների կողմերում, Կյուրենի մոտ եւ Նորայք Հռոմեացիներ, Հռյաներ, Նորահավատներ, Կրետացիներ, Արաբացիներ լսում ենք, որ նրանք մեր լեզուներով աստոմեծ ամեծ բաները խոսում են։ Այսինքն Սուրբ Հոգու պարքեվը նրանք ստացան եւ խոսում էին հասկանալի լեզվով օրինակ պետրոսը ծածավ լեզուների պարկեվ եւ խոսում էր այն լեզվով որը որտեի հասկանային օրինակ այնտեղ գտնված Եգիպտոսի անձնավորությունները Կապադոկիա Պոնտոս Ասիայի տարբեր խաղակներից տարբեր պետություններից մարտիկ գտնվում էին այնտեղ եւ զարմանում էին գրված է որ մենք մեր լեզուներով մեր լեզուներով աստծո մեծ ամեծ բաները խոսում են, այսինքն ոչ թե խոսում է ինչ-որ անհասկանալի տարբեր լեզուներով, որ տվյալ անձնավորությունները չեն հասկանում, այլ դա հասկանալի լեզուեր այն մարդկանց համար, ովքեր գտնվում էին տվյալ պահին այդտեղ։ Դրա մասին երկու անգամ մենք տեսնում ենք։ Մեկը 6-րդ գլխի վերջում, որ լեզվով խոսում են ամենքը հիանում են Զարմանում իրար ասում են 7-րդ համար արդեն չէ որ հասարանքը որ ամենքը որ խոսում են Գալիլեացին մարդիկ Զարմանում են ինչպես են այս մարդիկ որ Գալիլիայից են մեզ լեզվով մեզ ինչ որ բան բացահայտում աստ্রো մեծ ամենց բաները խոսում են եւ, և, և, և 11-րդ համարն է խոսում դրա մասի այսինքն անհրաժեշտություն կար այստեղ Սուրբ Օհքու Պարկևը Եվ Սուրբ Օգին նրանց տվեց այդ պահին, որբիսի ունենա լեզվի պարկեվ եւ քարոզեն աստոխոսքը տվյալ մարտկանց՝ տվյալ վայրում գտնվող անձնավորությանը։ Սա Սուրբ Օգու պարկեվը, որը նրանք ստացան, ամենասկզբում են գիտենք, որ սա Գորսկա Թակելոցի առաջին դեպքն է նկարագրում։ Եկեք շարունակենք։ Մենք պատասխանում ենք այն հարցին, որ արդյոք Սուրբոքո մկրտությունը միանգամյա գործողություն է, թե այն կրկնվում է։ 4-րդ գլուխ 8-րդ համար։ 4-ի 8-ը։ Այն ժամանակ Պետրոսը Սուրբոքով լծված նրանց ասեց. «Ով ժողովրդի իշխաններ եւ իսրայելի ծերեր»։ Սուրբոքով լծված ողջ թարգմանությունների մեջ նաեւ Սուրբոքով լծվելով Այսինքն Սուրբ ոգու մկրտությունը դա մեկ անգամյա գործողություն չէ։ Այն ամեն օր մեր կյանքում պետք է տեղի ունենա։ 4 գլուխ 31-րդ համարը։ Եվ նրանք աղօթքանելիս շարժվեցավ այն տեղը, որը ժողոված էին եւ ամենքը Սուրբ ոգով լցվեցին։ Ամենքը Սուրբ ոգով լցվեցին եւ ասո խոսքը խոսում էին համարձակությամբ։ Այստեղ ում մասին է խոսքը գնում՝ առաքյալների։ Ա բակյաների մասին է խոսքը գնում, եւ մենք տեսնում ենք երկրորդ գլխի մեջ, որ նրանք արդեն ստացել են Սուրբ ոգին։ Բայց չորրորդ գլուխ 31-րդ հոդվածում կարթում ենք, որ նրանք լծվելով նորից Սուրբ ոգով սկսեցին Աստծո խոսքը համարձակությամբ, խոսել սկսեցին Աստծո խոսքի մասին մարդկանց պատմել։ Կորս կառակելոց 9-րդ գլուխ 17-18 համարներ։ 9-րդ գլուխ 17-18 համարներ։ Եվանանյան գնաց եւ եվ մտավ այն տունը եւ ձեւքը դրավ նրա վրա եւ ասեց. Սավուх իղպայր, տերը ուղարկեց ինձ այն Հիսուսը, որ երևացավ քեզ ճանապարհոն որ գալիս էր, որ տեսնես եւ Սուրբ ոգով լցվես։ Եվ շուտով նրա աչքերից թեփերի պես վայր ընկան եւ իսկույն տեսավ վեր կացավ մկրտվեց։ Այսինքն նորից մենք այստեղ տեսնում ենք որ Սուրբ Օքին Անանյայի միջոցով ստանում է նաև Պողոսը։ Եվ 13-րդ գլուխ 9-րդ համարով նորից կարդում ենք Պողոսի մասին։ Բայց Սողոսը քողոս որ Պողոս է Սուրբ Օքով Ձծփած մտիկ տվավ նրան։ Իսկ ողոսի կյանքում որ այս գործողությունը որը կատարում է Սուրբ Հոգին մեր կյանքում այն մեկ անգամյա գործընթաց չէ։ Ամեն օր մենք պետք է այնպես անենք, որպիսի լծվենք Սուրբ Հոգով, որպիսի Սուրբ Հոգին ամեն օր մեր կյանքում նրա զորությունը ավելի շատ երևա։ 13-րդ գլուխ 52-րդ համարում 13 52 եւ աշակերտները նորից լծվում էին ուրախությունով եւ սուրբ հոգով այստեղ խոսքը գնում է արդեն նաեվ գլոբալ հաստո եկեղեցու մասին ինչքան ժամանակը 1 ամեն օր լծվում էին հստո սուրփոխով ասինքն սուրփոքին աստված մեզ կոչ է անում որբիսի մենք լծվենք սուրփոխով եւ եպեսացի 5-րդ գլուխ 18-րդ հոմանում պողոս արաքյալը կոչ է անում մեզ բոլորիս 5 18 եպեսացիս եւ մի արփենակ գինով որ նրանոման արաքություն կա այլ լծվեք հոխով ներքա եվ շարունակական բնույթ ունի այս ամը։ Այսինքն, սա մեկ անգամյա գործողություն չէ, այն մեր կյանքում ամեն օր պետք է տեղի ունենա։ Ամեն օր մենք պետք է լցվենք Աստծո հոգով։ Աստվածաշունչը մեզ դրան է կոչանում, Աստված մեզ դրան է տանում, այդ ճանապարով է Աստված մեզ առաջնորդում։ Հիմա ի՞նչ ողջացեցինք մենք, ի՞նչ նայեցինք այսօրվա մեր թեմայի ժամանակ մենք ի վերստին ծնունդի եւ սուրբ հոգու մկրտությունը դրանք տարբեր գործողություններ են սուրբ հոգու տարբեր գործողություններ այսինքն դրանք նույն բաները չեն վերստին ծնունդը եւ սուրբ հոգու մկրտությունը դրանք տարբեր գործողություններ են հաջորդը երկրորդը մարտը Երբ է ֆրկություն ստանում։ Ինչ։ Վերածնումից հետո։ Մարդը ֆրկություն ստանում է վերածնումից հետո։ Այսինքն, ինչ է ստացվում, որ Սուրբ ոգու մկրտությունը ֆրկության հետ կապ չունի։ Սուրբ ոգու մկրտությունը ֆրկության հետ կապ չունի։ Այսինքն, նա ի՞նչ որոշում բարկության եւ ոչ բրկության հարց։ Եթե սուրբ ոգով մկրտված են, կփրկվենք, եթե սուրբ ոգու մկրտություն չունենք, ապա փրկություն չեն կարող ստանալ։ Շունչը ովքերոր վերստին չծնվեն, նրանք չեն կարող փրկություն ստանալ։ Սուրբ ոգին չի տրվում այն մարդկանց, ովքեր վերածնված չեն երորդը։ Մենք parlացինք այսօրը մեր թեմայ ժամանակ, որ սուրբ ոգին չի տրվում այն մարդկանց, ովքեր չունեն դեր եւս վերստինծն ու դรามար Սուրբ ոգին մեզ կոչ է անում, որpիսի մենք մեր կյանքում ունենանք վերստինծն ուտ։ 4-ը Սուրբ ոգին տրվում է այն մարդկանց, ովքեր ինչ կարդացինք մենք 5-ի 32-ում նախապայմանը։ ովքեր հնազանդվում են Աստծուն, Սուրբ ոգին տրվում է այդ մարդկանց։ Եվ 5-երորդը Սուրբոգո մկրտությունը ունի շարունակական բնույթ։ Այն մեկ անգամյա գործողություն չէ։ Ամեն օր Պողոս առաքյալի կոչին հետևելով մենք կարող ենք ամեն օր Սուրբոգո մկրտություն ստանալ, նորոգվել ամեն մի բացված օր։ Ղուկասի ավետարանի մեջ Մենք կարդում ենք 24-րդ գլխում։ Ինչպե՞ս է տեղի ունենում։ Մենք պատասխանում ենք այդ հարցին, ինչպե՞ս է սա տեղի ունենում։ 24-րդ գլուխ 45-ից 49 համարներ։ Այն ժամանակ նրանց միտքը բացа որ գրքերը իմանան եւ նրանց ասեց Հետ այսպես է գրված եւ այսպես պետք է Քրիստոսին չարչարվել երրորդ օրը մերելների միջից հարություն առնել։ Եւ նրա անունով ապաշխարություն եւ մեղքերի թողություն քարոզվել բոլոր ազգերի մեջ Երուսաղեմից սկսած։ Եւ դուք այս բաների համար վկաներեք։ Եհովա եսիմ հոր խոստմունքը կուղարկեմ ձեզ վրա։ Դուք ել նստեցեք Երուսաղեմ քաղաքում մինչև վերևից զորությունը հակնեք մինչև վերևից զորություն ստանաք ինչի համար ստանան այդ զորությունը ըհ գագիկ ինչի համար զորություն ստանան Կորս կապակելուց 1 1 8-ում ինչ էր գրված եւ դուք զորություն կապնեք եւ որ հոգին Ձեզ վրակը գա եւ ինչ կանեք Իմ վկաները կլինեք։ Ինչի համար է Հիսուս այստեղ բացում նրանց աստվածաշունչ գիրքը եւ ցույց տալիս աստվածաշունչյան գրվածքները եւ ասում որ դուք զորություն կհակնեք վերևից նպատակը։ Որպիսի վկաներ լինեք Հիսուսի, որպիսի ավետարանեք, որպիսի քարոզեք, որպիսի տարածեք բարի լուրը, որպիսի մարդկանց տեղեկացնենք աստծո լուրի Մասին այսինքն Սուրբ ոքին Սուրբ ոքում մկրտությունը տրվում է ծառայության համար, ավետարանչության համար, որբիսի մենք կարողանանք ավետարանել։ Որբիսի մենք ավելի մեծ ཐაფով, ավելի համարձակությամբ կարողանանք ավետարանել եւ խոսել Աստծո խոսքը։ Այն մարդուն ով վարվում է դրանով, ով ապրում է վկայելու ցանկությամբ այդ մարտը կունենա Աստծո հոգին։ Այդ մարտը կունենա Սուրբոքու մկրտություն։ Այդ մարտը կունենա այդ զորությունը վկայելու ավելի մեծ, ավելի լայն, ավելի շատ աշխատելու Աստծո դաշտը։ Հաստատաշնչում մենք մի քանի տեղ հանդիպում ենք Սուրբ Օքու մկրտության հոմանիշներ։ Սուրբ Օքու մկրտության հոմանիշներ։ Օրինակ Գորս քարաքելոց առաջի գլուխ 4-ի մեջ 1:4-ում եւ նրանց միասին Ժեգոված ժամանակ պատվեր դալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ սпасել հոր ավետիկին։ Այսինքն Սուրբ Օգոստոսի մկրտության այստեղ նկարագրված է որպես Ավետիկ։ որպես Ավետիկ է նկարագրված հետո 8-րդ համարում։ Բայց դուք ինչ կառնեք։ Զորություն կառնեք։ Ինչի մասին է խոսում՝ Հուկասը։ Մկրտության Սուրբ Օգոստոսի մկրտության մասին։ Այսինքն Ավետիկ, զորություն, Սուրբ Օգոստոսի մկրտության հոմանիշներն են սրանք, որը մենք կարդում ենք գործ կառակելոց գրքի մեջ։ 4-րդ համարում եւ ամենքը Սուրբ ոքով լծվեցին։ Լծվել։ Այսինքն Ավետիկ Զորություն լծվել 10-րդ գլուխ 45 եւ 47 համարներում կարդում ենք Եվ զարմացան Պետրոսի ե, հետ երկո հավատացյալները, որ թልփատությունից են, որ հայտանոցների մեջ էլ Սուրբ Օհոքու պարկևը ինչեր անում, թափվում էր, թափվել, այսինքն ա, մենք նայեցինք հոմանիշները Սուրբ Օհոքու մկրտության, որոնք գործկայելուց գրքի մեջ հնչում են տարբեր ճևով. զորություն, ավետիկ, թափվել, լցվել, ա, Եվ 47-րդ համարը այն ժամանակ Պետրոսը պատասխանեց. «Միթե մեկը կարող է ջուրը արկելել, որ սրանք չմկրտվեն, որ Սուրբ ոգին ընդունեցին եւ ընդունել»։ Սա նույնպես խոսում է Սուրբ ոգու մկրտության մասին։ Սրանք բոլորը մի իմաստ, մի նշանակություն ունեն՝ Սուրբ ոգով մկրտություն։ այս կեք եւս մի քանի օրինակներ նայենք տեսնելու համար թե ինչի համար են օգտագործում մարտիկ սուրփոքին կամ ա, այդ парքեվը զորությունը որը ཐապվում էր մարտած վրա որը ստանում էին աշակերտները ինչ նպատակ էր հետապնդում դրա համար Երկրորդ գլխում առաջին 4 համարների մեջ մենք ա տեսնում ենք ես ժամանակը տնտեսելու համար չկարդա համարները Առաջին 4 համարների մեջ մենք տեսնում ենք տես որ նրանք ստանում են սուր փոխու մկրտություն, ստանում են լեզվի պարկեփ ինչի համար Որպիսի քարոզ են, որպիսի ավետարան են, տարած են Աստոլուր։ Այսինքն առաջին օրինակը, որը մենք տեսնում ենք, որ աշակերտները օգտագործեցին այդ պարկևը, Սուրբոկու պարկևը ավետարանչության համար։ Ծառայելու աստուն։ 4 գլուխ 8-րդ համարում 4 գլուխ 8-րդ համար։ Այն ժամանակ Պետրոսը Սուրբոկով լցված նրանց ասեց. «Ով ժողովրդի իշխաններ եւ իսرائیլի ծերեր, ինչի համար է Պետրոսը օգտագործում Սուրբոկու պարկևը»։ Անջամանակ Պետրոսը Սուրբ Հոգով լցված նրանց պատասխանեց, ասեց. Նորից ավետարանելու Աստո լուրը տարածելու համար։ 31-երորդ համարը։ Եվ նրանք աղոթքանելիս շարժվեցավ այնտեղը, որտեղ ժողոված են եւ ամենքը Սուրբ Հոգով լցվեցին, եւ Աստծո խոսքը խոսում են համարձակությամբ։ Ինչի համար էր այստեղ Երրորդ օրինակն ենք մենք նայում նորից ավետարանը քարոզելու համար։ Ստացան Աստծո հոգին, ընդունեցին Սուրբոգո մկրտությունը, որպիսի քարոզեն Աստծո ուրը, որպիսի պատմեն մարդկանց Աստծո ուրի մասին։ 7-րդ գլխում չորրորդ օրինակն է սա արդեն։ 7-րդ գլուխ 55-56 համարներ։ Իսկ նա լցված Սուրբոխով դեպի երկինք նայեց եւ Աստուածпадքը տեսավ եւ Հիսուսին կանգնած Աստուած կողմում եւ ասեց. Ահա տեսնում եմ երկինքը բացված եւ մարտի որդին կանգնած Աստուած կողմում։ Իսկ նրան, նրան նրանք մեծածայն աղաղակելով խփեցին իրենց ականջները եւ միասին հարցակվեցին նրա վրա։ Մենք տեսնում ենք, որ այստեղ տեղի է ունենում տեսիլք, որը տեսնում է Ստեփանոսը։ Այսինքն կան տունելով սուրփոխում մկրտությունը նա տեսիլք է տեսնում։ Հաջորդը 5-րդ օրինակը։ 8-րդ գլխում մենք արդեն նայեցինք ա, սամարացիների դեպքը։ 8-րդ գլուխ 14-ից 16 համարներ։ Երբ որ Երուսաղեմ լինող աթաքյալները լսեցին, թե Սամարիան աստոխոսքը ընդունեց Պետրոսին եւ Հովանեսին ուղարկեցին նրանց մոտ, որոնք իչան եւ աղօթք արին նրանց վրա, որ Սուրբ Հոգին ածնեն։ Որովհետեւ դեռ նրանցից ոչ մեկի վրա չերիչել միայն Տեր Հիսուսի անունով մկրտված են։ Այսինքն մենք այստեղ նորից տեսնում ենք ավետարանելու աստո լուրը տարածելու քարոզելու համար։ Հաջորդը վեցերորդ օրինակը 8-րդ գլուխ 39-րդ համարում մենք տեսնում ենք Փիլիպոսին ով Սուրբ Հոգով լցված ու մոտ է գնում, հիշու՞մ եք, Ներքինի մոտ։ Եվ նորից նրան คารոզում է, ավետարանում է, բացատրում է այն գիրքը Եսայայի մարգարեության գիրքը, որը կարդում էր։ Նա եւ նորից մենք ականատես ենք լինում Ա վետրանչության աստծո խոսքը տարածման օրինակի 9-րդ 7-րդ դեպքը 9-րդ գլուխ 17-ից 20 համար գործ կառակելոց Պողոսը Սուրփոխով մկրտվում է եւ նորից սկսում է կարոզել։ Ես համարները բոլորը չկարդա։ 8-րդը 8-րդ դեպքը 10-րդ գլուխ 44-ից 48 համարներ։ Կորնելիոսի տունը, ովքեր անտուն են նորից Սուրբոքին եւ เลզուների парկեվեն ստանում։ เลզուներով խոսում են։ 19-րդ դեպքը Գորսկաթանկելոց գրքում 13-րդ գլուխ 9-ից 12 համարներ։ Այստեղ էլ ողոստն է լցվում։ Ա մարկարյանում է։ Կամ կարելի ասել, որ այդ մարկանց կուրացնում է։ Եվ ապա այն 10-րդ դեպքում եք տեսնում 19-րդ գլխում առաջին 7 համարներում եւ նաեւ 6 համարում այստեղ խոսքը գնում է Եփեսոսի եկեղեցու մասին և մենք տեսում ենք այնտեղ lezunերի պարկևներ եւ մարկարեություն։ Տեզուների պարկևներ եւ մարկարեություն։ Այսինքն մենք տեսնում ենք, ենք գորսկավակելոց գր, գրքի մեջ 10 հատված, 10 դրվագներ, որտեղ մեծամասնությունը խոսում է այն մասին, որ ա, այն մարդիկ, ովքեր ստանում են Սուրբ Հոգու զորությունը, ովքեր մկրտություն են ընդունում Սուրբ Հոգով Այդ մարտիկ այդ պարկևը օգտագործում են ինչի համար? Ավետարանչության, Աստո խոսքը տարածելու եւ քարոզելու համար։ Թոմասն ասաց մեզ օգտի, որբիսի այս օրինակները, Աստվածաշնչյան, որը մենք նայեցինք ձեզ այդ միասին, մեզ համար վոկեյշնման օրինակներ լինեն, որ մենք էլ ընդունենք։ Սուրբ Հոգով մկրտություն եւ կատարենք այն աշխատանքը, որը կատարվում է Գործ քարակելոց գրքի ժամանակահատվածում։ Ամեն։